Նախ գիտեք, քիչ վայրեր կան, որ ես այդ վայրերի կողքով անցնում եմ և այդ կողմ չեմ թեքվում, չեմ նայում. Ես ուզում եմ ասեմ, որ ես այս շենքում եղել եմ վերջին անգամ, երբ որ այդ նույն դահլիճում իմ ընկերոջ Արմեն Գրիգորյանի դատարանությունն էր և ես մեկ անգամ ուզում եմ բոլորին հիշեցնեմ, որ Արմեն Գրիգորյանը մահացավ դատարանի դահլիճում. Եվ եթե որոշ մարդկանց ոմանց, ընդհանրապես թվում է մարդկային հիշողությունը կարճ է կամ ինչ-որ բաներ մոռացվում են, նման բաները չեն մոռացվում։ Եվ այն ինչ որ այսօր կատարվեց իր զգայական մասով և իր բովանդակային մասով անհամեմատելի է, դա այդ ինչ որ տեղի էր ունեցել և ինչ որ վերջի անգամ տեսել է ես դահլիճում։ Բայց դա նույն շղթայի մի օղակն է, մենք մտնում ենք մի փուլ, գիտեք երկրները դանդաղ են անցնում ժողովրդավարությունից ավտոկրատիա, հետո դաժան արդեն դիկտատուրա։ Ըստ էության մենք մտնում ենք մի փուլ, երբ որ մենք պետք է խոսանք եզոխոսի լեզվով, արդեն պետք է հասկանանք, որ մենք հարվածի տակ ենք դնում մեր ընտանիքներին, մեր ընկերներին, պետք է, բայց այդ վերջի փուլն է, դրանից հետո գալիս է հաջորդ փուլը, արդեն այդ դիկտատուրայի տապալումն է։ Այն որ դատավորը նախապես գիտեր, որ պետք է ինչ-որ մի պահի, ինքը անհամբեր սպասում էր, բայց մեր մարդկանց, ովքեր նստած էին այնտեղ, ինքնա տիրապետումը այնքան բարձր էր, որ ոչ մեկ շանս չէր տալիս, որ ինքը իր գծած սցենարը իրականացնի, որտեղ առաջին իսկ պահից ասում էր, որ այ ես հիմա ձեզ կզրկեմ խոսքի իրավունքից, այ ես հիմա ձեզ դռնապակ կանեմ այս նիստը, է ինչ են շահելու դռնապակ անելուց այս նիստը։ Նիստը ընդհատվեց միայն այն պահին, երբ որ այս դատական գործունեությունը սկսեց ձեռք բերել բովանդակությունը, Նարեկի խոսալուց նիստը սկսեց ձեռք բերել բովանդակությունը, բայց հիմա բովանդակությունը մեր բովանդակությունից զուտ երկրում հակացուցված է, դրա համար դատավորը որոշեց սահմանափակել, դե իրավասությունը փորձեց իրականացնել, բայց այդ իրավասությունը չէ, այդ նախապես գրված սցենարն էր իր կողմից։ Ես հետևում էի անկեղծ ասած դատավորին որպես կինեմատոգրաֆ, որպես ռեժիսոր։ Մի պահ ինքը միայն վատը զգաց, երբ որ փաստաբաններից մեկը հիշացրեց իր նախկին դատական գործունեության ընթացքում մի հատ դրվակ, երբ որ ինքը մարդասպանին, որ մարդեր սպանել, ինքը իրան գրավով ազատ էր արձակել և շատ ճիշտ դիտողություն է, միթե ստեղ նստած Նարեկ Մալյանը ավելի վտանգավոր է ձեր համար, քան այդ պահին ինքը անձնական, բայց ես ուզում եմ դատավորներին ասեմ, դուք գիտեք ինչ, դուք պետք է էմոցիոնալ առումով այնքան ուժեղ լինեք, որ երբ որ ձեզ բան են ասում, դուք դա ի վիճակի չլինեք դա չմարսելու ու դրա համար հակադարձելու նրանով, ինչ որ ձեզ հնարավորություն է տրված։ Իսկապես բովանդակություն ձեռք բերեց, երբ որ Նարեկը սկսեց խոսալ։ Նարեկի այդ տեքստին եմ ես անհամբեր սպասում, որովհետև բոլորս տարածելու ենք այդ տեքստը, բայց Նարեկի համար էլ այդ էական չէ, տարածենք չէ տարածի։ Էականը մեր հաջորդ, մեզնից հաջորդ այ վաղվա եկող Հայաստանի Հանրապետության քաղաքացու համար, որ ինքը տեսնի ինչի մեջով ենք մենք անցել, որ ինքը տեսնի միանգամայն բնական էր, որ մենք տարածքներ ենք զիջել, ամեն ինչը բովանդակազուրկ է Հայաստանում, ամեն ինչը հակահայա և ամեն ինչը հակամարդա, այն ինչ որ տեղի է ունենում այսօր Հայաստանում, բայց դրա վերջը շատ մոտ է, գիտեք, այսպես չի լինում, սա երկար չի կարող շարունակվել։ Նարեկը ընդեղ շատ ավելի վտանգավոր է, իրան այս մարդիկ չեն հասկանում, որ Արմեն Գրիգորյանը բանտից դուրս ավելի վտանգ, ավելի բանտի ներսում ավելի վտանգավոր է իրանց համար, քան դե դրսում չեն, տարական ինքնապաշտպանական վնաս չունեն։ Այն օրինակի նման մարդիկ, ես չէ, ես ուզում եմ իմ գործերով զբաղվեմ, չէ, բայց իրանք չէ, ստիպում են Հայաստանի Հանրության քաղաքացու դառնալ իրանց դեմ պայքարող եւ այլն եւ այլն։ Ես այս բաներով եմ ստիպում։ Այսպեսի հարց հիշեցումը, ժամանակին մեղնոք իրավություն առող աստվածության մի ներկայացուցիչ Հայաստանում ասում է, որ սպասում են ձեզ Երևանում վերջնականորեն լուծելու պատերի տակ վնգստացողների հարցերը։ Ինչու այսպիսի խոսքերը աննկատ են մնում իրավապահ համակարգի արդարադարձության ներկայացուցիչները, ոչ չեն որակվում, բայց օրինակ բնության կոչեր են որակվում, հայտարարություններ կոչել, որոնք ինչու են ընդդիմադիր։ Կարծում եմ բոլորս գիտենք ինչու, և ես ինչ-որ պահից սկսած
ուղղակի հրաժարվում եմ որը այդ ձեր նշած մարդու որևէ ասացը որևէ կերպ մեկնաբանել։ Այդ մարդը ինձ համար հետաքրքիր չի, ինձ մի բան է ուզում, իր ավարտը։ Այդ դա ինձ հետաքրքիր է, որպես կինոռեժիսորի, որպես հայ, ինձ հետաքրքիր է ոնց է ինքը վերջացնելու։ Մնացած ոչ մի բան, դու կոնկրետ մարդու անուն տպար, այսինքն կոնկրետ մարդու անունը պատկերացրու, այսինքն ես իր արածները ոչ լսում եմ, ես մի անգամ ասել եմ, որ ես չեմ սիրում լսել այն մարդկանց, ում ես համարում եմ ստախոս։ Ու ստախոսը ինձ հետաքրքիր չի, ես քանի անգամ ցույց տամ, որ ինձ խապեն։ Այդ մարդու ոչ ասացները, ոչ ես կարիք ունեմ մեկնաբանելու, ոչ էլ լսելու։ Ինձ հետաքրքիր է ոնց է ինքը ավարտել։ Այդ դա շատ հետաքրքիր է։